Ինչով է տարբերվում Հիտլերը Պուտլերից։ Պուտլերի գործողություններով ոչ միայն նա է դատապարտվելու, այլ դարերով դատապարտվելու է ՌԴ-ն և հարյուրավոր տարիներով փոխհատուցում է տալու Ուկրաինայի ժողովրդին։ Ուկրաինան անպատասխան չի թողնելու։ Այնտեղ հարյուրավոր երեխաներ են զոհվում, որոնց հայրերին այլևս ոչինչ չի կանգնեցնելու, և նրանք վրեժի ծարավից մինչև մահ կռիվ են տալու։ ՌԴ-ի զինանոցը գրեթե վերջանում է։ Հայկ Թորոյան։ Միանգամից կարելի է Ռուսաստանի վրա էլ խաչ քաշել, հապկի վրա էլ, բայց բայցերը շատ են։ Ժամանակին Ռոբասերժերը Հայաստանի բոլոր ստրատեգիական բնակավարները նվիրել են Ռուսաստանին։ Հայկական երկաթուղուց սկսած մինչև հայ-ռուս գազարդներն ու ռուս էներգոները։ Ցուցակը երկար է։ Դրանք բոլորը երկարաժամկետ պայմանագրերով են տրված մեր ողերին բարեկամին։ Հատուկ պայմանագրերով Հայաստանը մցրել են Եվրասեզների ու հապկերի մեջ ու հիմա մեր երկիրը ընկել է կեղտի մեջ։ Նախկինում ռուսական սապոգները լիզող երկրի նախագահի աթոռը զավթազների հակահայ ու հակապետական որոշումների պատճառով։ Մեզ համար պահանջելը շատ հեշտ է։ Մենք ուզում ենք, որ Հայաստանը օր առաջ դառնա միջազգային ընտանիքի լի իրավ անդամ, բայց իշխանությունների համար շատ դժվար է այդ ամենը միանգամից անելը։ Մանավանդ, որ մեր թշնամի բարեկամը մեր մյուս թշնամու եղբայրն ու գործընկերն է և մեր թշնամու շահերն է սպասարկում։ Ավելին ասեմ, Ռուսաստանը կարող է մեր դեմ լուրջ ու ցավոս սադրանքներ գործել։ Չմոռանաք, որ Արցախը նրանց ձեռքում է։ Արցախի տարածքները կտոր-կտոր ալիևներին հանձնելը ուղղակի նախազգուշացումներ էին մեզ։ Վերջի շրջանում ԱՄՆ-ի, Ֆրանսիայի և Եվրոպայի հայ ժողովրդի ճակատագրի վերաբերյալ անհանգստությունը Ռուսաստանին դրել է դժվար վիճակի առաջ։ Զախարովաները մեկումեջ փորձում են մեզ հասկացնել, թե իբր հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելու բանալին ռուսների ձեռքում է։ Բայց երբ նայում եմ դրանց ելույթները, զգում եմ, որ նույնիսկ իրենք իրենց խոսքին չեն հավատում, այնպես ինչպես չեն հավատում Ուկրաինայում իրենց հաղթանակին։ Դրա համար էլ վարչապետը չի շտապում, սպասում է, թե երբ են Պուտինները մեղայականով հայ ժողովրդին ներկայանալու։ Ինչ է լինի, Ռուսաստանը որպես հումքի աղբյուր և շուկա մնում է կարևոր ոչ միայն տարածաշրջանի համար։ Դրանից հրաժարվելը սխալ կլինի։ Ռուսաստանի մասին խոսելիս պետք է միայն վարչապետի ցուցումներին հետևել, որոնք կարող են նաև անուղակի լինել։ Իշխանությունների հետ միասնականությունը շատ կարևոր է։ Դավիթ Ղամբարյան։ Պրահայում կայացած հանդիպումներից քննարկումներից հետո Ռուսաստանից հայտարարեցին, որ իրենք են առաջարկ պատրաստել Հայաստանին և Ադրբեջանին խաղաղության հասնելու համար, և այդ առաջարկի դրույթներն ու կետերը ուղարկվել են կողմերին քննարկման համար։ Դրանից հետո վերջին օրերին շատ են քննարկումները այն մասին, որ ահա ունենք երկու առաջարկ՝ մեկը ԱՄՆ-ից և ԵՄ-ի կողմից և նրանց միջնորդությամբ, մյուսը ՌԴ-ի կողմից և նրա միջնորդությամբ, թե որ տարբերակն է մեր համար առավել նախընտրելի և շահավետ։ Իրականում կա մեկ առաջարկ և միայն մեկ տարբերակ։ Բացատրեմ ինչու։ Ինչպիսին էլ որ լինի ՌԴ-ի առաջարկը, անկախ նրա բովանդակությունից կամ շատ կարևոր հանգամանք, այդ առաջարկի կետերի և դրույթների կատարման կամ չկատարման պատասխանատուն լինելու է Ռուսաստանը, այսինքն Ռուսաստանն է ստանձնելու արբիտրի դերը, ինչպես նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրման դեպքում։ Այս պարագայում երկու հարց է առաջանում. արդյոք Ռուսաստանը կցանկանա և արդյոք կկարողանա իրականացնել իր գործառույթները որպես անաչար արբիտր և հետևի ու ապահովի համաձայնագրի կետերի և դրույթների իրականացումը։ Եթե նույնիսկ ընդունենք, որ Ռուսաստանը շատ կցանկանա, չնայած դրանում նույնպես շատ խիստ կասկածում եմ, մի բան ակնհայտ է, որ այսօր Ռուսաստանը ի վիճակի չէ ստանձնել այդ դերը։ Այսօր Ռուսաստանը ինք ունի շատ մեծ պրոբլեմներ և խնդիրներ, շատ մեծ կախում ունի թուրք-ադրբեջանական տանդեմից և հաշվի առնելով նաև սեպտեմբերյան դեպքերը, դրանից առաջ 2021 թվականի մայիսյան դեպքերը, ինչպես նաև փարուխի ու խծաբերդի դեպքերը, մի բան ակնհայտ է, որ Ռուսաստանը անկախ իր ներկայացրած առաջարկի բովանդակությունից և դրույթներից չի կարող ապահովել դրա իրականացումը։ Հետևաբար, ինչպիսին էլ որ լինի ռուսական առաջարկը, այն մեզ համար նման է դատարկ թղթի, որը պետք է պատրել և նետել աղբամանը։ Իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր կպաշտպանեն կամ քննարկման առարկա կդարձնեն ռուսական առաջարկները, ոչ մի կապ չունեն Հայաստանի հետ։ Նրանք ՌԴ-ի ազդեցության գործակալներ են, որոնց գործառույթը և նպատակը ՌԴ-ի շահերը սպասարկելն է։ Ինչպես արդեն նշեցի, Հայաստանի Հանրապետության խնդիրը այն չէ, թե որ տարբերակ ընտրի, քանի որ իրականում կա միայն մեկ տարբերակ։
Այլ այն է, որ անհրաժեշտ աշխատանքներ տարվեն եւ քայլեր ձեռնարկվեն այդ առաջարկը առավել հայանպաստ եւ Հայաստանի Հանրապետության համար առավել շահավետ դարձնելու համար։ Իհարկե, այդ ուղղությամբ կատարվող քայլերը եւ տարվող աշխատանքը վերջին օրերին առավել քան տեսանելի է եւ հուսադրող։ Շավարժ Սողոմոնյան։ Բարեկամներ, մենք 3-րդ համաշխարհային պատերազմի ճահճի մեջ ենք հայտնվել։ Այսօր կրակին մոտ կանգնած բոլոր պետությունները դիրքավորված են կամ դիրքավորվում են։ Աշխարհաբաշխման նոր փուլ է սկսվել եւ տկար ու թույլ պետությունները հեշտությամբ կուլ կգնան այս վայրենի քաոսի պայմաններում։ Հայաստանի շուրջ ճիշտ է միջազգային մեծ աղմուկ է բարձրացել հայ գերիների նկատմամբ Ադրբեջանի ռազմական հանցագործության եւ Հայաստանի տարածքները զավթելու կապակցությամբ, սակայն հայ հասարակությունը գիտակցական հավաքականությունից շատ հեռու է։ Ես դա տեսնում եմ նյարդային ու անիմաստ գրառումներից, կուսակցականացված լրատվություններից, անհերատես քաղաքական քայլերից, հոգեբանորեն փլուզված խմբերի տարատեսակ ելույթներից։ Այսօր դա մեզ պետք չէ։ Առողջ ուժերը վճռական մենակի հաստատակամությամբ պետք է հավաքվեն մեկ հաստատուն գաղափարի՝ Հայաստանի ազգային բանակի վերազինման, կապիտուլացիայի տրամաբանությունից ձերբազատման եւ Հայաստան պետության անվտանգության պաշտպանության գաղափարի շուրջ։ Դուրս նորիշ, ժողովուրդն է իր հողի տերը, դուրսը քաղաքականություն ու արարողակարգ է, ներսում է պայքարի ուժն ու պաշտպանվածությունը։ Հասարակությունը կանոնակարգված ըստ ոլորտների պետք է գործնական խմբեր ունենա, ոչ մի օր ու ժամ դատար չպետք է թողնել։ Հասկացեք, մեր թշնամին մեկը չէ, իսկ Ալիևի հոգեխեղված խրտվիլակը ամեն վարկյան իր չկայացած իշխանավորի կեղծիքի հորդահոս գետով փորձանում վարարել կորոնավիրուսների եւ պատերազմների տակ խեղված աշխարը, իր երերուն իշխանությունը պահպանելու համար։ Սթափենք, սիրելի հայրենակիցներ, ոչ չդառնանք ոչ թուրքական վիլայետ եւ ոչ էլ ռուսական առուծախի էժանացված գաղութ։ Այս 44 օրյա պատերազմի պարտությունը գիտակցված նահանջ թող մնա պատմության մեջ։ Նոր ու հզոր ուժերով, նոր ու հզոր Հայաստանի ինքնուրույն հայկական պետություն ունենալու նպատակով։ Հայրենասիրական ուժերի համախմբում, սա է մեր ելքը, առանց աղմուկի, գտնելու գլխակեր պատերազմներից և անկուշտ գիշակերներից փրկելու դանդաղորեն գլուխը վեր բարձրացնող Հայաստանի փրկության օրվա բանալին։ Բանաստեղծուհի հրապարակախոս Ռուզան Ասատրյան։Արցախի ժողովրդի ազատ կամ արտահայտման իրավունքը այլևս տեղափոխվում է միջազգային հարթակ։ Պարզ է, հայ ժողովուրդը հար եղած դեպքում կռիվ է տալու մինչև վերջ, բայց մինչև այդ կռիվ տալը պետք է փորձել բանակցությունների միջոցով առաջ գնալ։ Ուղղակի ազգի դավաճանները, թալանչիները կրկին ինֆորմացիոն տերրորը են ենթարկում մեր ժողովրդին, ասելով, թե Հայաստանը ձեռքերը լվացել է Արցախից։ Ոչ, Հայաստանը ձեռքերը չի լվացել Արցախից, այլ ուղղակի տարանջատել է Արցախի հարցը եւ Հայաստանի սուվերենության հարցը։ Պրահայի հանդիպումից հետո Ալիև ոչխարի ծնունդը հայտարարել է, թե Արցախը Ադրբեջանի մաս է, եւ եթե ուզում են, թող հայերը կամ ադրբեջանական անձնագրեր ստանան կամ հեռանան Արցախից։ Մի քիչ լուրջ նայողը միանգամից կտեսնի այս հայտարարության մեջ դիվանագիտական լակոտություն։ Այդ ուզում է ասել, որ քանի որ իրեն ստիպել են ճանաչել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ու սուվերենությունը, եւ որ դա կարմիր գիծ է աշխարհի համար, հիմա ինքը իր ոչխարհալով ուզում է Արցախը հայաթափի, հաստատ չի ստացվելու։ Մեր դիվանագիտությունը այս ուղղությամբ նույնպես աշխատում է փայլուն։ Միայն այն, որ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան միշտ հայտարարում են, որ Արցախի հարցը փակված չի եւ Միսկի խումբը գործում է, վկայություն է այն բանի, որ Արցախին ոչ Հայաստանը մենակ թողնում, ոչ էլ աշխարհը։ Սիրելի հայեր, մի տրվեք հայ թալանչիների մանիպուլյացիաներին։ Իրենք մտածում են միայն այսօրվա իրենց կուշտ փորի ու դղյակների մասին։ Իրենք այնքան անխելք են, որ նույնիսկ Հայաստանի Հանրապետության պետականություն են դնում հարցականի տակ, ինչ է թե իրենց թալանը փրկեն, բայց չեն հասկանում, որ միևնույն է, եթե այդ թալանը հիմա Հայաստանի բյուջե չվերադարձվի, վաղը մյուս օրը օտարներն են խլելու իրենց ձեռքից։ Ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները անում են ամեն ինչ, թե Հայաստանի Հանրապետության պետականության և թե Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության համար։ Ես Արցախի հարցում հեռահար տեսնում եմ Կոսովո երկու տարբերակը։ Էնպես որ, եթե մեզ ներսից չքանդեն, դրսից քանդող չի լինի։ Շող Մովսիսյան։